Ես կարծում եմ, մեզ համար այս գենդեր կոչվածը եվրոպական կամ արևմտյան արժեքի հետ որևէ առնչություն չունի։ Սա երկունքն է որոշ անձանց, որոնց նպատակը ազգերի այլասերումն է, որովհետև ոչ մի բարոյականությանը չհամապատասխանող որոշում է սա, որը գնում է ոչ միայն աստվածային կամքին հակառակ, ոչ միայն քրիստոնյական կամքին հակառակ, այլ բնության կամքին հակառակ, քանզի ամեն մեկ արարած բնության մեջ ստեղծված է այնպես, որ նա ունի բնության ներսում իր արժեհամակարգը։ Գենդերային օրենքին տուրք տալով մենք ճանապարհ ենք հարթում մեր ազգային գոյատևման ոչնչացմանը։ Մենք այստեղ ենք ոչ թե նրա համար, որ ասենք միայն 3000 հոգի է ստորագրել, իսկ մնացածը համաձայն են այդ գաղափարին։ Մենք այստեղ ենք մեր ձայնը բարձրացնելու ողջ հայ ժողովրդին, որի մեջ մտնում է թե վերը, թե վարը կանգնած հայը, որովհետև հայի վաղվա օրվա մասին է խոսքը։ Ես չեմ կարծում որևէ մեկ անձ, լինի պարզ հավաքարար, լինի պաշտոնյա, պիտի կամենար, որ իր աղջիկը կամ իր տղան մի օր եկեղեցի մտներ մեկ տղայի կամ մեկ աղջկա հետ և միասեռ ամուսնություն իրականացներ։ Չեմ կարծում այն պարագային, երբ խոսում ենք մենք Հայաստան սրբազան երկրի մասին, խոսում ենք աստվածընտիր հայ ժողովրդի մասին, պիտի արժևորի և իմաստավորվի մեր ժողովրդի գոյնտածը միասերականության գաղափարով։ Մենք այստեղ հավաքվել ենք ոչ թե պարզապես բողոքի ձայն բարձրացնելու, ոչ, ստապության ձայն բարձրացնելու, որովհետև դա է պահանջում մեզանից քրիստոնեությունը, դա է պահանջում մեզանից բարոյականությունը, դա է պահանջում մեր սրբազան երկրի շահը և ազգի պահպանման և գիտակցության ոգին ու նպատակը։ Այնպես որ ես կարծում եմ այստեղ հավաքվածները առաջինը իրենք պիտի սկսեն իրենց ընտանիքներից։ Գենդեր կարող է որպես օրենք թղթի վրա գրվել, բայց կյանքի չկոչել։ Դժբախտաբար մենք մեր ընտանիքներում թույլ ենք տալիս ամեն տեսակի այլասերություն մեր զավակներին, այն որ էմո շարժումը կա, այն որ ամեն տեսակի այլասերված աղանդներ մտնում են մեր մեջ և այլասերում են ազգային դեմքը, մենք ենք մեղավոր, ուրեմն մեր ձայնը այսօր ոչ թե ուղված է այս շենքի կառույցից ներս գտնվողներին, այլ ամեն մեկիս խղճին, որպեսզի ոչ մեկը թույլ չտա իր եղբորը, իր քրոջը, իր զավակին, իր հարազատին այլասերության ճանապարհը բռնելու այնպես, որպեսզի մեզ քարոզում են այսպես կոչված մարդասիրական կառույցները կամ ազատամտության բարբաջողները։ Մենք այստեղ եկել ենք մեկ բանի համար, պահելու մեր ազգային դեմքը, պահելու մեր ազգային ոգին, որպեսզի առհավետ գոյություն ունենա հայոց սրբազան աշխարհը և ոչ թե այս տարածությունը վաղը դառնա Թուրքիա, Պարսկաստան կամ չգիտեմ Ադրբեջան։ Մենք պարտավոր ենք մեր սրբությունների Տերը լինելու։